Քարոզարշավը սկսում է հրամանագրի հրապարակումից հետո 7-րդ օրվանից։ Եվ սա թերևս որոշակի առանձնահատկություն է, որով գործընթացը տարբերվում է ընտրական գործընթացներից, եւ այս պարագայում, եթե պարզագույն հաշվարկ իրականացնենք, ապա պարզ կլինի, որ Քարոզարշավի համար սահմանված է 44 օր ժամկետ ըստ էության, հրամանագրի հրապարակման օրվանից 7-րդ օրը մեկնարկում է, այսինքն ամսի 17-ից, եւ կավարտվի քվեարկությունից 1 օր առաջ, այսինքն քվեարկության նախորդ օրը եւ քվեարկության օրը գիտենք քարոզչություն չի թույլատրվում։ Հանրաքվեի մասին օրենքում է գրված, որ օրենքով սահմանված ժամանակահատվածից դուրս ըստ էության քարոզչություն կարող է իրականացվել, դրա հնարավորությունը նախատեսված է։ Քարոզչության ժամանակահատվածը դա սահմանվում է այն հաշվով, որպեսզի որոշ, ուրեմն ռեսուրսներ, որոնք սահմանափակ ռեսուրսներ են, դրանց նկատմամբ կիրառվեն որոշակի կանոնակարգումներ եւ այդ ժամանակահատվածում պահպանվի ուրեմն հավասարություն քարոզչության կողմերի համար։ Եվ եթե նկատել եք, ուրեմն այդ ժամանակահատվածը ըստ էության ավելի շատ կարելի է անվանել այսպես սահմանափակումների ժամանակահատված, որովհետեւ օրինակ նույն հեռուստաեթերի բաշխումը, որը իրականացվում է հանձնաժողովի կողմից, նկատի ունեմ հանրային հեռուստատեսության անվճար եւ վճարովի եթերաժամանակի բաշխում, նկատի ունեմ այդ պաստառներ փակցնելու տեղեր, դահլիճների տրամադրում եւ այլն, այսինքն սրանք սահմանափակ ռեսուրսներ են, որոնց օրենսդիրը կարեւորելով, որ պետք է դրանցից օգտվեն երկու կողմերն էլ եւ օգտվեն դրանցից ուրեմն հավասարաչափ հնարավորությամբ, սահմանել է որոշակի կանոնակարգում։ Գիտեք, սոցիալական ցանցերի հետ կապված այստեղ իհարկե խնդիրներ կան, որովհետև կյանքը զարգանում է անընդհատ, նախորդ ընտրությունների ժամանակ էլ այդ հարցի հետ կապված որոշակի ուրեմն անդրադարձեր եղել են կայքերի հետ կապված, յուրաքանչյուր կոնկրետ դեպք պետք է դառնա կոնկրետ քննարկման առարկա։ Ընտրական ցուցակները կազմվում է լիազոր մարմնի կողմից, ոչ թե ընտրական հանձնաժողովների։ Այդ ցուցակները մշտապես վարվող ցուցակներ են, այդ ցուցակները հրապարակված են ուրեմն կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում, այդ ցուցակները կհրապարակվեն առաջիկայում շատ ավելի լայն հնարավորությամբ, թերևս նման ցուցակներով մենք ընտրություններ կազմակերպել ենք 18 թվականին եւ դրանից առաջ, եւ սակայն դրանք անընդհատ վարվող են, եւ եթե իհարկե քաղաքացիների մոտ կան ցուցակների հետ կապված ինչ-ինչ խնդիրներ, հիմա նաեւ ես կոչով եմ դիմում, որպեսզի մարդիկ եւս մեկ անգամ ստուգեն իրենց տվյալները, եւ եթե ունեն ինչ-ինչ առարկություններ, ապա դրա լուծման իրավական բոլոր հնարավորություններն ամրագրված են, այսինքն պետք է դիմել լիազոր մարմնին, ներկայացնել բնական է համապատասխան առարկությունը, այն հիմնավորող հանգամանքները, և դրան համապատասխան պահանջել կատարելու ճշգրտությունը։